Ko Murra Alen'i tanelim. Ha? İnç es Alen. Baba beresin este. Es inçe. Kavik nere? Alen yes koyt voç mi tek çem ga. Prosto çe gitem ki kez miş zohi tek es dönüm. Kez kam khapum en kam oktagortsum en. Verçi mi janvantatskum kani hoku het es hampurve. Gone et hişum es? Գիտես պարտադիր չի մարդուն հասցնել ինքնասպանության նոր հասկանալ ինչ ես արել ու մեղքի զգացում ունենալ։ Եվա! Եվա! Քրկդ գլուխդ հավաքի։ Ու մի կորցրուք ու կյանքի կարևոր մարդկանց։ Զղջում է որ կորցրել է իր երջանկությունը, որ չի կարողանում մանեին մոռանա։ Ես երբեք թույլ չեմ տա որ մարդը նորից հայտնվի մանեի կյանքում։ Մսի ժամանակ նա որ մենք այս պատմությունը ի վերջո բաց թողնենք, կլինի։ Գնես, որ իմ պատճառով նման իրավիճակ տեղի մեջ չես հայտնվել։ Ներում եմ։ Բայց չեմ մոռանում։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։